Երբ որ դու օգտագործում ես ամբողջ վարչական ռեսուրսը, երբ որ դու օրենք ես խախտում, սահմանադրություն ես խախտում, դա ի՞նչ է։ Արդեն իսկ ընտրությունների կեղծում է նշանակում։ Ընտրությունների կեղծումը ո՞նց պիտի լինի։ Ձեր կարծիքով անպայման պիտի տանեն տրցակով լցնեն։ Չգիտեմ, ես երբեք այդ գործընթացի Հիմա ես չգիտեմ նույնիսկ Նիկոլը ինչ տարբերակ է մշակել, բայց առայժմս մարդը քարոզարշաւ է անում, ընդ որում բոլորից հաջող քարոզարշաւ։ Էդի եկեք անկեղծորեն ընդունենք։ Հաջող չէ, Իսագուլյան ջան, դրա ի՞նչն է հաջող։ Այ մարդ, հիմա տեսեք, այ վատը էն է։ Վատը էն է, որ մենք ասում ենք։ Դե ինքը վատ է անում, ինքը ոչինչ չի անում, ինքը էս չի անում, էն չի անում, ու կանգնում ենք փաստի առաջ։ Մենք ընդհակառակը իր գործողությունների մեջ պետք է տեսնենք այդ ակտիվությունը։ Ինքը երևի միակն է, որ առավոտը ժամը 6-ին զարթնում է, ընկնում է փողոցները մինչև գիշերվա ժամը 12-ը։ Եկեք սա ընդունենք։ Թքում են, մրում են, ինչ են անում, ջուր են շփում վրեն, կապ չունի, ինքը շարունակում է իր ընտրարշավը։ Ախր դա ընտրարշավ չի էլի, դուք շատ քաղաքակիրթ եք ներկայացնում։ Դա ինչ ընտրարշավ։ Նա դուք տեսել եք մի հատ գաղափար խոսա առաջարկի։